Պարոն Պեպանյան, ԱԱՀ-ը արդեն նախկին տնօրեն Արթուր Վանեցյանի հրաժարականի հայտարարությունը շարունակում է մնալ քաղաքական օրակարգում։ Նախ ցանկանա իմանալ, հիշու՞մ եք նախկինում նման դեպք, երբ ԱԱՀ-ը պետը հերացել է նման կոչ գնահատականներ հնչեցնելով։ ԱԱՀ-ը պետի նման հրաժարական չեմ հիշում, բայց եղել է, էլի այդ կարգի երևույթներ եղել են, ասենք վարչապետն է հերացել եւ ինքը թիմը ձևավորել և կոշտ քաղաքական պայքարի մեջ է մտել երբեմնի իր կուսակիցների հետ, ասենք Վազգեն Մանուկյանը, որ վարչապետ էր պաշտպանության նախարար, հետո հիմնեց ԱԺՄ-ն և ՀՀՇ-ի մի հատված իր դուրս եկավ կոշտ քաղաքական պայքարի մեջ մտավ, կարելի ասել համարյա պատերազմ էր, էլի դրանից հետո էլի եղել է ՀՀՇ-ի մեջ Արամ Մայրյան, Ալբերտ Բաղդասարյան, Խաչիկ Ստամբոլցյան, իրենք էլի մոտ 8-10 վարչության անդամներ են շրջելի դուրս եկան, ու էլի կոշտ պայքար գնաց, դրանից հետո Էդվարդ Եգորյանը դուրս եկավ էլի մի խումբ մարդկանց հետ, ու էլի իր նախկին թիմակիցների դեմ կոշտ պայքար գնաց, այսպես համարյա թե կարելի պատերազմ էլ ասել, քաղաքական պատերազմ, ոչ թե քաղաքացիական, այդպիսի բաներ եղել, բայց ԱԱՀ-ի պետերը չեմ հիշում։ Բայց եղել է, ասենք, հետո փոխություններից հետո, որպես կանոն, ասենք, որոշ թիմեր սկսում են հեռանալ, տեսնելով, որ այն ինչ որ նախապես պայմանավորվել էին, ծրագրել էին, չի ստացվում և դուրս են գալի մարդիկ և այսպես կոշտ գնահատական էր տալիս։ Արթուր Վանեցյանի հայտարարության մեջ մեղադրանքներ հնչեցվեցին, որքանով են դրանքս ձեզ իրատեսական, նա նշել էր առաջնային երկրորդայինից կամ անցողիկը մնայումից տարբերելու մասին, արդյոք այդպիսի խնդիր ունի իշխանությունը։ Ես գտնում եմ ոչ միայն ես այդպես է, որ ԱԱՀ-ի տնօրենը երկրի ամենատեղեկացված մարդն է, նրանից շատ տեղեկացված ոչ մեկը չկա, քանի որ ինքը ստանում է տեղեկություն կյանքի բոլոր ասպարեզներից և իր գնահատականը, եթե ինքը անկեղծորեն ներկայացնի, դա կլինի ամենամոտը իրականության, ասենք մենք վերլուծաբաններ ենք, մենք հետևում ենք մեր ունեցած տեղեկություններից է եզրահանգում, մենք իր չափ տեղեկություններ չունենք, այնպես որ ինքը եթե այդ բնութագրումները տվել է, նշանակում է ինքը վստահ է դրանում, որ հենց այդպես էլ կա։ Ես ինքս համաձայն եմ իր այդ բնութագրումների հետ, ինքը շատ դիպուկ, շատ ճիշտ նկարագրել է իշխանության ներքին վիճակը և ընթերցելով, ասեն ես որպես գրող փորձել եմ նաև այդ մարդու հոգեվիճակը հասկանալ և այն կարծիքին եմ, որ իր երբեմնի ընկերական կապերը իրեն ստիպել է, որ ինքը մի քիչ զուսպ գրի, այլապես ինքը ավելի կոշտ բաներ կգրեր, բայց չի արել, ինձ թվում է, որտեվ որոշակի հարցեր կան դրա։ Իշխանական թերից կասկածներ կան, որ նույնիսկ տեքստը ինքը չի գրել, սակայն ինքը հերքեց դա, այսինքն իշխանական թևը կասկածի տակ էր դնում, որ դա ինքն է գրել, թե ոչ, սա ինչով է պայմանավորվում։ Ես որ նշեցի այդ երեք դեպքերը խոսքի սկզբում, որ իշխանությունից դուրս է եկել և կոշտ արճակատման մեջ մտել, բոլոր երեք դեպքերում իշխանության մեջ մնացած մարդիկ սկսել են իրենց վատաբանել, վարկապեկել, ասենք ես կեղտի հեղեղ լցնել իրենց վրա, դա այդ ձեռագիրը կար Տեր-Պետրոսյանի իշխանության օրոք, ես չեմ ասի, թե ինքն է դա հիմնադրել, բայց կար, նույնիսկ ես հիշում եմ, ասենք այդ, ովքեր հեռանում են և իշխանությունների քննադատում են, նույնիսկ ասենք իշխանություն ունեցողները ամեն ինչ անում են, որ այդ մարդիկ ֆինանսական գոյության հնարություններ չունենան, ամեն ձև հսկում են, որ իրենց չօգնեն, իրենց խնդիրներ ունենան։ Այս անհանդուրժողականությունը նախկին կոզինակցի հետ գալիս է, ասենք երրորդ հանրապետության հենց առաջին օրերից, ու այն, որ ասենք Վլադիմիր Կարապետյանն է նման արտահայտություն իրեն թույլ տալի, որը Տեր-Պետրոսյանի թիմակից է, ես գտնում եմ, որ ինքնաբերաբար ինքը այդ ձեռագիրը հայտ է բերում։ Ես եղել եմ մի քանի նախարարների մամուլի քարտուղար, ես մի քիչ այդ տեղ կձևակերպեի, ես ինչ-որ չափով կընդունեի, որ իսկապես մենք փորձ չունենք և այլ գուցե թե մենք թերացել եք, բայց պարոն Վանեցյան, գուցե ձեր խնդիրը արդյոք այն չէ լինի, որ մեզ օգնեիք ինչ-որ հարցերում, այսպես մի ուրիշ ձև կսարքեի, որ ասենք մարդկանց մոտ այլ կարծիք չառաջանա, էլի, բայց ասենք իրենք էլ պահի տակ և իներցիայով, որ իրենք տեսել են, որ քո հեռացած երբեմնի ընկերոջը կարող ես այսպես շատ կռիկ ձևերով վերաբերվես, իներցիայով արդյունք, ես օրինակ չեմ ասում։
Ձեր գնահատմամբ ինչ զարգացումներ կարող են տեղի ունենալ նրա հրաժարականից հետո, կամ կարծիքներ, որ սրանով մեկնարկել է իշխանափոխության գործընթացը եւ որ Վանեցյանը կարող է փոխարինել Նիկոլ Փաշինյանին? Այսինքն դուք նկատի ունեք իշխանական որոշ ուժեր ուզում են փոխատեղում անել Փաշինյանին հանել Վանեցյանին, դրան թե Վանեցյանը դառնա անդիմադիր առաջնորդ եւ նոր հեղափոխություն առաջնորդի դուրս գա անդիմադիր բևեռը ձևավորի տեսականորեն չի բացառվում, որովհետև ինքը բավական հեղինակություն ունի, ես հետևում եմ, ասենք, շատ քիչ է լինում, որ իշխանության ներկայացուցիչը դուրս գա եւ մարդիկ, ասենք, ինչ-որ ակնածանք եւ հարգանք ունենան, ես առաջին օրից հետևում եմ մեր իրականությանը, քաղաքական, ես ինձ բացառիկ դեպք է, որ ասենք, պետական բարձրագույն պաշտոնյան դուրս է գալիս եւ ասենք, ժողովրդի մեջ գտնվում են որոշակի խմբեր, որ դրական են տրամադրված եւ անգամ ափսոսում են։ Ինքը այս պահին ունի պաշար հեղինակության, այլ հարց է հաշվի առել, որ ինքը նաեւ շատ բան գիտի եւ կապեր, այլ հարց է ինքը կցանկանա, թե չի ցանկանա։ Ես ասենք տեսնում եմ, եթե ինքը ցանկանա, այն որոշակի սկզբնական շրջանում գոնե հաջողություն կարող է ունենալ։ Չբացառեց ինքը լրագրողների ձերությամբ չբացի։ Շատ ավելի լավ, որովհետև քաղաքական դաշտը հիմա մի քիչ բանի մեջ է ուշադրապ։ Լավ բառացեցի, ուշադրապ այդ նախին գործած ուժերը դիմադիր եւ իշխանական, այսպես իրենք չեն կարողանում նոր իրավիճակում իրենց տեղը գտնել, բայց արդեն կա դժգոհ շահութական հատված, զանգված բաղական մեծ եւ մարդիկ չգիտեն որ կողմ նայեն, ասենք ինքը եթե հայտ ներկայացնի, հիմա ինչ խոշոտ այդքան լավ, որովհետև ուրիշները այդ դժգոհ հատվածներում փորձեն քաշել դեպի իրենց, ինքը կկարողանա բավականին գործանի։ Հաջորդը ինքը եթե, տեսեք, շատ երևի պաշտոնյաները հեռացել են, բայց հեռացել են սուսուփուս, եթե անգամ իրենց կոշտ ձևերով են հեռացել եւ ձայն չեն անել։ Ձայն չեն անում հիմնականում այն պատճառով, որտեղ գիտեն, որ իրենք մաքուր չեն, իշխանությունները իրենց վրա ունեն բարգաբեկիչ փաստեր եւ նյութեր, հասկանում եք, իսկ եթե մարդը դուրս է գալիս եւ ասենք այդպես կոշտ, պես զուսպ, գնահատական է տալիս, նշանակում ինքը իր վրա վստահ է, որ ասենք դժվար կլինի իրեն որոշակի փաստերով ստիպել, որ ինքը ասենք հրաժարվի։ Շատ դեպքեր կան, որ մարդիկ ցանկացել են քաղաքական հայտ ներկայացնել, այսպես մի դեպք պատմեմ, չասեմ երբեր, մի պաշտոնյա հայտարարում է, որ ինքը դուրս է գալիս եւ իշխանական համակարգից, չի ասում, որ քաղաքականություն գնա, իրեն որոշակի փաստաթղթեր են ցույց տալի հենց առածից եւ ասում է, խնդրեմ, դիմում գրի գնա, այս գործերը գնում են հետաքրքրության ու պրոբլեմ կունենաս, ես մարդը սուսուփուս չի շարունակում այլևս։ Եթե Վանեսյանը դա արել, նշանակում ինքը իր վստահ է, որ ինչպես ասում են, կոմպրոմատը հայերեն ֆունկցիա, վարկաբեկիչ նյութեր չեն գտնվել։